Ռուս-ուկրաինական պատերազմում զոհվեց Հովիկ Ռուբենի Մադոյանը, ծնված 1982 թվականին Նինոծմինդայի մունիցիպալիտետի Փոկա գյուղում։ Հովիկը ապրում էր Տյումենի մարզի Սուրգուտ քաղաքում։ Փոկա գյուղի հասարակությունը, հարազատներն ու բարեկամները խորը ցավով վշտակցում են սիրելի Հովիկի ընտանիքին, երեխաներին։ Հուղարկավորությունը տեղի կունենա նոյեմբերի 10-ին Փոկա գյուղում։ Ունկնդիր եղա հողմի խենթ երգին, անամոք ցավի սրտմաշուք նվագ։ Կանգնած եմ մռայլ վիհի եզերքին, տրտում է հոգիս հիվանդ ու մենակ։ Անվերջ մի ցավ է իմ սիրտը ճնշում, ես մոռացել եմ արևի ուղին, անուր ջորերի լույսը չեմ հիշում, ինձով է մատնել այս մառախուղին։ Ունկնդիր եղա հողմի խենթ երգին, ես էլ եմ ուզում հեկեկալ անհագ, կանգնած եմ մռայլ վիհի եզերքին, տրտում է հոգիս, հիվանդ ու մենակ։ Ետ չեկավ, գնաց, գնաց ետ չեկավ, անկուշտ մահին, սև հողին, գերի մնաց, ետ չեկավ։